յուրաքանչյուրի սարակելությունը մեր ազգի համար իրականացնել ինչ որ ներդրում հնարավորինս, որովհետև յուրաքանչյուրս այս մեր նոր անկախ ուջուրիկ երկրում ունի կարիք ինչ որտեղ անելու։ Զինտաքսին իսկապես այսօր իր առաքելությունն է իրականացնում, իր ուջուրիկ լուման ներդնում մեր զինվորների, մեր հայրենիքի պաշտպանության գործում լծված մեր սիրելի տղաների մկրտության, չգիտեմ այլ ինչ հարցերում, որ կարողանում է, շնորհակալություն նմանատիպ բարեգործության համար, եւ նաեւ ուզում եմ առիթից օգտվելով շնորհավորել մեր հայոց աշխարհի եւ ամբողջ աշխարհի նոր տարին եւ Սուրբ Ծնունդը, մաղթել, որ լինի խաղաղություն ամբողջ աշխարհում, ամենաառաջինը Հայաստանում, մի քիչ եսակենտրոն լինենք, հետո նոր բոլոր աշխարհի բոլոր երկրներում։ Բոլորիդ մաղթում եմ անհոգ խաղաղ տարի, շնորհավոր նոր տարի եւ Սուրբ Ծնունդ։